Ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ հանուն նոր միության, ահա այս անունով շարժման հրավիրած կոնֆերանսին է եղել հրաբերի նկարահանող խումբը, կոնֆերանսը այս խորագրով էր առաջին հանրապետության դասերը եւ ներկա իրավիճակը։ Սարդարապատում հաղթանակի 106-ամյակիներ նվիրված, երբ Հայաստանի իշխանությունները հակառակվում են ռուսական շահերին, ստանում են տարածքային կորուստներ, հայտարարել է շարժման համակարգողը։ Սարդարապատում հաղթանակը մեր, որը տեղի ունեցավ մայիսի 28-ին, մենք տեսանք, որ ընդամենը մի քանի օր հետո, հունիսի 4-ին, Բաթումի պայմանագրով ըստեղության փոշիացվեց։ Սա ամբողջ այդ խնդիրն է, որը մենք պետք է հասկանանք, որն էր մեր սխալը այն ժամանակ, որպեսզի չկրկնենք, բայց հիմնական սխալը հետևյալն էր, որ մենք հավատացինք արևմուտքին, այնտեղից հնչող, ուրեմն շատ գեղեցիկ փաթեթավորված խոստումներին, Սևրի պայմանագրին, չգիտեմ, եւ Վիլսոնի քարտեզին, բայց արդյունքում եղավ այն, ինչ եղավ։ Կամ մի ճանապարհ Հայաստանի աշխարհագրական դիրքը վերածել աշխարհակահաղական պոտենցիալի։ Սա է նպատակը։ Դրեք այդ նպատակը, հասեք նրա լուծման, կտեսնեք, որ ռուսական աշխարհակահաղական ռազմական ռեկավարությունը ոչ իր վերաբերմունքը կփոխի։